İhakke, այս իշխանություններն են ունեն իրենց թերությունները, բաց թողումները, բայց դաշնակ եղամ, լավ էլի, ախր դաշնակ եղամ, դու լրիր, ի վերջո դու դաշնակ ես, որը խարանի նման է հնչում, դու ախր մի ալիք չես կարողանում ղեկավարել, ուր մնաց երկրից խոսես, դաշնակների բարադի պարադը 100 տարի առաջ պիտի կանգնեցվեր, որ այսօր հզոր երկիր երազելու փոխարեն այն ունենայինք. Հավաստի տեղեկություն ունեմ հանրության կողմից, որ դուք երբեք իշխանության չեք գալու, այնպես որ հին փեշակդ վերցրու ու դրանով զբաղվիր, կարևորը այն է, որ դրա դիտողների քանակը կրճատված է, Նանե Իսրայելյան։ Արցախում, Հայաստանում, Սփյուռքում ապրող մարդիկան, ովքեր Արցախի փրկությունը տեսնում են մի անձի մեջ, առավել եւս, երբ այդ անձի ներկայությունը դեմ է արտահայտվում բռնապետ Ալիևը, խոսքը Ռուբեն Վարդանյանի մասին է։ Այդ մարդկանց մի մասը նրան Արցախի փրկիչ է համարում, մի մասն էլ Ռեմբո։ Բա ուր է իր ապեր այս 35 տարին։ Այդ մարդիկ նման տեսակետ են հայտնում կամ սեփական տգիտությունից ելնելով, կամ էլ կրկնում են այլ մարդկանց կարծիքները։ Արցախի փրկությունը հենց այն արցախցիների մեջ է, ովքեր անկախ ամեն տեսակի սպառնալիքի եւ դժվարությունների ապրել, ապրում եւ ապրելու են Արցախում եւ մտադիր չեն Արցախը լքել։ Օրինակ՝ տեղափոխվել Հյուսիսային Պողոտա կամ Ռուսաստան կամ ԱՄՆ, հերվից կծել Արցախի արևը կամ Արցախը դարձնել աշխարի 8-րդ հրաշալիքը։ Արցախի փրկությունը այն մայրերի մեջ է, ովքեր երբեք չխոչընդոտեցին, որ իրենց տղաները ծառայեն Արցախում եւ կրվեն հանուն Արցախի։ Արցախի փրկությունը Հայաստանի ժողովրդավարության մեջ է եւ Հայաստանի կառավարության շնորհիվ է, ով ֆինանսական աջակցություն ու դիվանագիտական կորպուսը ծառայեցնում է Իշա Արցախի, որպեսզի այն ապրի, այնտեղ հայ մանուկներ ծնվեն, հայկական դրոշը ծածանվի, մարդիկ խոսեն հայերեն։ Թե չէ Ռուբեն Վարդանյան, չէ մի չէ Բրուսլի։ Հրետորական հարց տամ, Ռուբեն Վարդանյանը եթե հարուստ չլիներ, էլի իրան կհերոսացնեին, չնայած հերոս բառնելը արժե զրկվել, ում ասես հերոսացրինք, ում ասես հերոսացին ասացինք։ Քրիստինե Վարդանյան։ Գիտեք որն է Փաշինյանի ու ընդդիմության աջակիցների տարբերությունը, կներեք որ մեր ու ձեր արեցի, դուք եք այդպես ցանկանում։ Եվ սա համարում եմ ապօրինի պայքար, քանի որ ունենք լեգիտիմ ընտրված վարչապետ։ Բայց ամոչի հարուստը հաշվի առնի այն ժողովրդին, ում ինքն է հասցրել ծայրահեղ աղքատության շեմը։ Այն դեպքում, երբ ծառայում, կռվում, զոհվում է հենց նույն սոցիալապես անապահով աղքատ զինվորն ու կամավորը, այդ ժողովուրդը։ Ինչ ժողովուրդ, դա ո՞րն է։ Էդ ովքեր են, պատժելու ենք այդ հանցակիցներին։ Դու գոնե ամոթ ունե՞ք։ Փաստորեն հանցագործների աջակիցները հանցակից չեն։ Այս արդար ժողովուրդն է հանցակից, որ ազատ արդար ընտրության իրավունքով իր ձայնը տվեց Փաշինյանին։ Լևոն Զուրաբյանը ինչ իրավունքով է պիտակավորում, վիրավորում, թեթևամիտ անվանում 600 000 քաղաքացիներին։ Դուք էլ այն ծանրակշիռ, չակերտավոր քաղաքացին եք, ով չի հարգում իր երկրի ղեկավարին, գովերգում է թշնամու կրկրոցը, այն էլ այս չափազանց դժվար ու շատ կարևոր ժամանակահատվածում։ Ինչ անհարգի բարերով եք մեր վարչապետի ներկայացնում հանրությանը։ Ինքս հարկ չեմ համարում կրկնել ձեր վիրավորական նսեմացնող բարերը։ Էս ովքեր եք դուք։ Մենք մեր էջերում տեղադրում ենք հանցագործների, բանակ թալանողների, դավաճանների, Հայաստանը մաս-մաս վաճառողների գլուխգործոցներին, իսկ դուք այդ մարդկանց նկարները ձեր էջերում եք տեղադրում, հերուսացնում եք, արդարություն պահանջող մարդկանց էլ վերագրում ձեր հերոսների սխրագործությունները։ Ոնց տեսնում ենք, դու կողմնակից եք թալանի, իսկ մենք դրանց վերացմանը։ Սա է մեր ու ձեր տարբերությունը, ու ոչ մի խաչմերուկում մենք ու դուք երբեք չենք հանդիպելու։ Մեր ճանապարհները տարբեր են, տարբեր են նաև մեր ցանկությունները։ Հիմա ովքեր են հզոր Հայաստան ու հզոր բանակերազում, թալանողները, թե ժողովուրդը, ով է պայքարում թալանողների դեմ։ Մի վիրավորեք, մի անպատվեք ժողովրդի մեծամասնությանը, ու եթե ձեր համար սա մի չար հեքիաթ է, ցուցումներ մի տվեք, հասկացել եք ու կռահել, որ չար հերոսները դուք եք։ Ամեն ինչ ժողովրդի թելադրանքով է գրված, տարար-տար ու հաստատ ժողովրդավարությունն է հաղթելու։ Շատ ցավալի է, որ ձեր զենքը նույնպես ժողովրդավարություն է, բայց դուք օգտվում եք միայն հայրենիքը պետականություն ամբողջությամբ վերաստելու նպատակներով։ Շինծու, սենց ասեմ, Փրկիշներ ջան, հեքիաթը իրականություն է, այս անգամ վերջում բարին է հաղթում։ Այդպես է գրված, ուզեք թե չուզեք,
Վիգեն Ծատրյան 21 անշարժ գույք միայն Երևան քաղաքում Դատախազությունը պահանջում է Մհեր Սեթրագյանից թող մախի Մհերից եւ նրա հետ փոխկապակցված անձանցից բռնագանձել 11 միլիարդ դրամի ապօրինի ծագում ունեցող գույք Հակակորրուպցիոն դատարանը վարույթ է ընդունել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական հայցադիմումը։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել ազգային ժողովի նախկին պատգամավոր Էրեբունի վարչական շրջանի նախկին ղեկավար Մհեր Սեթրակյանից եւ նրա հետ փոխկապակցված 3 անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետությանը բռնագանձել շուրջ 11 միլիարդ դրամ արժեքով ապօրինի ծագում ունեցող գույք։ Մասնավորապես Երևան քաղաքում 21 անշարժ գույք, 1 անշարժ գույքի միջին շուկայական արժեք, Կոտայքի մարզում 1 անշարժ գույք, 1 տրանսպորտային միջոց, իսկ անհնարության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր կազմում է ավելին քան 2.3 միլիարդ դրամ, որոշ գույքեր դեռևս գնահատված չեն։ 8 իրավաբանական անձանցում մասնակցություն եւ 1 փոխառության պահանջի իրավունք։ Բռնագանձման է ենթակա նաև ավելի քան 8.6 միլիարդ դրամ, որպես ապօրինի եկամտի մնացորդի եւ բարեխիղճ երրորդ անձանց փոխանցված օրինական եկամուտներով չհիմնավորվող դրամի հանրագումար։ Երբ 50.000 ստորագրություն հավաքել է գրեթե անհնարին է դառնում, այլ բան չի մնում, բացի իշխանությանը մեղադրելուց։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից առ այսօր ընդդիմությունը մեկ անգամ չէ, որ փողոց է դուրս եկել իշխանապահության պահանջով ու հանդես եկել տարբեր նախաձեռնություններով։ Սակայն ամեն անգամ էլ ավելի խայտառակվելով գլուխները կախ հեռացել են ու ինչպես միշտ մեղադրել են իշխանությանը հակակարողջության մեջ։ Իսկ ինչ վերաբերվում է հայակ վե կոչված նախաձեռնությանը, ապա դրա նպատակը մեկն է. Հայաստանը ներքաշել նոր պատերազմի մեջ ու վտանգել Հայաստանի Հանրապետության պետականությունը։ Իմ կողմից հայակ վե նախաձեռնության անդամները հանրության գլխի տակ փափուկ բարձ են դնում, թե պատերազմ չլինելու։ Մյուս կողմից իրենց հայակ վե նախաձեռնությամբ լեղը խնդիրը վերածում են տարածքային վեճի։ Որովհետև եթե չես ճանաչում Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում, նշանակում է տարածքային պահանջներ ունես Ադրբեջանից, ինչն էլ նոր պատերազմի հիմք է Ադրբեջանի համար։ Հանրության գերակշիռ մեծամասնության համար արդեն իսկ հստակ է այս նախաձեռնության նպատակը, եւ հենց դա է պատճառը, որ նախաձեռնողները ստորագրություն չեն կարողանում հավաքել եւ մեղադրում են իշխանությանը հակակարողջության մեջ։